Փոստանջյան փորձում եք ներգրավել որպես Դուք տեղյակ եք կրկին Վարդան Ղուկասյանի ինքնազգացողությունն է վատացել։ Չէ, տեղյակ չենք։ Հիմա փորձում ենք, որ Փոստանջյանը ներս մտնի, Բայց քիչ ներգրավի։ առաջ դուք հաստատեցիք, որ առաջին անգամ երբ եկել էր իրեն։ Այո, մեզ այդպես ինֆորմացիա տրվեց, որ իր համար է եղել։ Հիմա փորձենք տեսնենք, իմանանք։ Վաղ առավոտից Գյումրիի զարգացումներին հետևում եք, իրավական գործընթացի հետ գործ ունենք, քաղաքական, ինչպիսին էր այս ամեն ինչը։ Ի վերջո, Վարդան Ղուկասյանին այդ գործի շրջանակներում հրավիրել էին, չէին, չէր գնացել, որ այսպես ասենք, հա, ներխուժեցին, այսպես գործողություններ իրականացրեցին։ Իրենց հրապարակած նյութից ակնհայտ է, որ որևիցե մի անգամ նրան չեն հրավիրել, մեկ։ Եթե իրանք գտնում էին, որ պետք է նախաձեռնել քրեական վարույթ, ապա Վարդան Ղուկասյանը գտնվում էր Գյումրիի քաղաքապետարանում, կարող էին շնորհքով եւ ըստ օրենքի, ինչպես նախատեսված է, տրամադրեին ծանուցագիր, ծանուցագրի ներքո հրավիրեին եւ կատարեին անհրաժեշտ քննչական գործողությունները, բայց հասկանալի է, որ որևիցե անհրաժեշտ քննչական գործողություն այս վարույթի շրջանակում գոյություն չունի։ Միայն եւ միայն ակնհայտ է, որ տեղի է ունեցել ահաբեկչական ակտ, այդ ահաբեկչական ակտի ներքո գույք է ոչ փչացրել, գույք են փչացրել, ոչնչացրել, մարդկանց են ահաբեկել, ես տեսա բռնության նաև գործողություններ, այսինքն ուժի գործադրում ոստիկանների կողմից, եւ բացի այդ նաև իրենց հանդերձանքը, դուք տեսաք, այսինքն մենք տեսանք հանդերձանքը, դեմքերը փակած ինչ որ զինվորական հագուստներով մարդկանց ներխուժում ուր քաղաքապետարան, որտեղ իր բնականոն ընթացքը քաղաքապետարանի ամբողջությամբ խաթարվեց ժամեր շարունակ, հիմա մենք տեսնում ենք նաև օրեր շարունակ, արդեն ակնհայտ է, որ նաև քաղաքապետարանի աշխատանքն է ամբողջությամբ խաթարված։ Եվ դա նշանակում է, որ այն ինչ որ հայտարարվել էր, այսինքն սա նշանակում է Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգի տապալում, գործադիր իշխանությունը ընտրված տեղական ինքնակառավարման նկատմամբ ոտնձգություն է իրականացրել շատ բիրտ, կոպիտ ձևով, օգտագործելով իրեն վերապահված լիազորությունները չարաշահելով, այսինքն ոչ թե ի նպաստ օգտագործելով, այլ չարաշահելով։ Բողոքարկվելու է իրավաբաների գործողությունները։ Միանշանակ հիմա այս գործողությունները ամբողջ աշխարհը Երկրորդ տեսել անգամ է։ է շտապ օգնություն կանչում, եթե իսկապես իր ինքնազգացողությունը արդեն երկրորդ անգամ է վատացել, սա արդեն խոշտանգում չի, իրեն այստեղ պահել է եւ ոչ թե հիվանդանոց տեղափոխել է։ Մենք տեսանք կոտրել դուռը, տեղափոխել վազելով, վազքով, չգիտեմ ինչով, արդեն իսկ տեղափոխելը քննչական այս ծառայություն Երևան, այդ ճանապարհը նաև անցնելը, չմոռանանք, Գյումրիից բերել են այստեղ։ Այսինքն, եթե իրանք խնդիր ունեին քննչական գործողության, նույնիսկ այնտեղ կարող էին անել, չգային այստեղ։ Իրան շոուն էր պետք։ Շոուն էր պետք իրանց։ Սա եմ ասում, որ այդ Որ բռնության իրանի կռնան Գյումրիի վրա ազդեն, չեն կռնա ազդեն։ Ուրեմն իրենք բռնության տեսարաններ էին Ուրեմն Գյումրի տարածում։ պատրաստ է, Գյումրի պատրաստ է, թե շոու է, ուրեմն շոուի դեմ պայքարեն։ Գյումրի պատրաստ է, Գյումրին ընտրե քաղաքապետին։ Քաղաքապետին ընտրել է Գյումրին։ Ես հենց դա էլ ասում եմ, որ Իրան շոուները չի անցնի, Գյումրիում չի անցնի։ Դուք ճիշտ եք։ Ես հենց դա էլ ասում եմ, որ ընտրված Գյումրին ելեցի ժողովուրդ է։ Փաստաբանի հետ զրուցենք, հետո ընտրված իշխանության նկատմամբ մյուս իշխանության թևը, գործադիր իշխանությունը կատարել է ապօրինություն, Իրանց նպատակը, իրանց սարիկներ չի կռնա տես բանեղնի։ Գյումրի քաղաքապետ Վարդան Ղուկասյանն է։ Ես համամիտ եմ ձեզ հետ։ Ես ցանկություն չունիմ ձեզ հետ Ուրեմն մի խանգարեք։ Բայց քեզ բան։ Ներգրաված եք, չէ՞։ Չէ, դեռ չեն ներգրավել։ Պատրաստվում եք ներս մտնել, իրավիճակին Պատրաստվում ծանոթանալ։ եմ, պատրաստվում եմ, բայց ուր է դեռ, Այսինքն հիմա գնում եք, որպեսզի ներգրավեք։ Այո։ Եղավ, շնորհակալություն։